Դիրքեր հաց հասցնող տղեն 2016 թվականի ապրիլյան մարտական գործողությունների նահատակներից Գոր Կիրակոսյանին շատերն այսպես են հիշում։ Նա էր, որ ապրիլի 5-ին Մատաղիսի դիրքերում կռիվ տվող ընկերներին հաց էր հասցրել, ուզով վել էր հետ դարձի ճանապարհին։ Ծառայողներից մեկը եկավ, անձամբ ասաց, որ 250 հոգի պարտականենք Գորի մեր կյանքով, 250 հոգու կյանքը փրկեն։ Ինչեւ հիմա այդ բառերը ակաժներում ասում։ Արդեն երրորդ տարին է, հունվարի 21-ին, արմավիրցիները հավաքվում են իրենց հերոսի ծնունդը նշելու։ Նրա մասին անցյալով չեն խոսում, շնորհավորում են ոչ թե տարելից, այլ տարեդարձը։ Ասում են, նա միշտ ապրելու է մեր մեջ։ Քանի ես շնչում եմ, քանի ապրում եմ, Գոռը իմ սրտում ու իմ մտքում է լինելու, հենց հիմա ինքը իմ կողքին է, այսպիսի զգացողություն է։ Վերջին անգամ, որ կոնկրետ Գոռի հետ խոսացել եմ, եղել է ապրիլի 4-ին։ Կոնկրետ մենք Հայաստանում չենք, ուզում ենք գանք, կոնկրետ Գորի բարերն է, որ աղբեր մի արի, մենք սաղի տեղը կռվում ենք, ամեն ինչ նորմալ է, մի եկեք։ Համեստ, ինքնամփոփ, անկեղծ մարդ էր Գորը, այսպիսին են նրան հիշում համագյուղացիները, արևիկցիները։ Մեր քաջորդին, իմ Գորը, իմ սիրելի աշակերտը, որ հայրենի գյուղում ապրած իր 18 գարուններից 12-ն իմ կողքին է եղել։ Ուսումնատենշ չէր, բայց մեծատառով մարդ էր, հիշում է տնորենը։ Իր ավտոէլեկտրիկի արհեստով արևիկ զուշտ ապոկնություններ։ Մանկուց էլ, ինք իր խոսքի տեր ա եղել, ընկերներին հասնող ա եղել, եթե ասենք ընկերոջը նվիրվեր, ինք իր կյանքը կտար։ Ու տվեց ամենաթանկը, ուրիշ կյանքերի համար, հայրենիքի համար, ու ապացուցեց գիտակցված մահն անմահությունը։ Խիտարանք չկա, ոստո ես իմ հոգու հանգստության համար եմ անում, որ ես չզգամ Գոռը բացակայա ինձանից։ Ծնողները հավատում են, Գոռը գտնելու էր իր բաժին երջանկությունը, իր տեղն արևի տակ, իրագործելու էր իր բոլոր նպատակներն ու երազանքները, բայց այսօր ստիպված են հաշտվել նրա գիտակցված ընտրության, որոշման հետ։ Ես խոնարհվում եմ իր առաջ, իր առաջ քայլի համար, չեմ մեղադրում, երև այդսև հարմար ա գտել, Գոռը ոչ միայն ինձ էր պետք, այլ երևի Աստուն էլ էր պետք։ Անիրապյան, Հովանես Քյուրքչյան, Երկիրն Այսօր, Արմավիր։